Գիտեք ինչի դուք բոլորդ պետք է գաք հանրահավաքի։ Որովհետև ձեր հանրահավաքին չգալը երկարացնում է դավաճանի օր ավել, ժամ ավել պաշտոնավարելու պրոցեսը։ Այդ օրերի եւ ժամերի ընթացքում մինչև ձեզ թվում է, որ դուք այսօր գնացիք գործի, վաղը գնացիք ընկերներով սրճարան, մյուս օրը ժամանակ չունեցաք գալիս, կեն մյուս օրը ցուրտ էր տնից դուրս չեկաք։ Մեր երկրում կատարվում են պրոցեսներ։ Մեր երկրում կատարվում են պրոցեսներ, որոնք որ հետագայում անդրադառնալու են մեր բոլորի վրա։ Դնենք մի կողմ, որ երկրի վրա ծիծաղում են միջազգային հանրույթի փորձագետները ու ծիծաղում են եթերում։ Դնենք մի կողմ, որ երկրի վարչապետը ստախոսի անուն է հանե ամբողջ աշխարհով մեկ, որ մեր կայքում եւ պաշտոնական Կրեմլի կայքում Փաշինյանի եւ Պուտինի հերախոսազրույցը տարբեր կերպ է մեկնաբանվում եւ դա բարձրաձայնում են։ Դնենք մի կողմ, շատ բան տես դնել մի կողմ կարող ենք, բայց չեն կարող դնել մի կողմ մեր պատիվ արժանապատվությունն ու ինքնասիրությունը։ Չեն կարող դնել մի կողմ, տենց ենք ծնվել ժողովուրդ։ Մենք տենց ենք ծնվել։ Մենք տենց չենք ծնվել, որ գնայինք հանրապետության հրապարակ ու դավաճանի հանրահավաքին մասնակցենք, չգիտեմ ինչ հակած ու չգիտեմ ինչ բառապաշարով։ Մենք ուրիշ ձև ենք ծնվել։ Մենք ուրիշ ձև ենք մեծացել։ Տեսել եք այդ հանրահավաքի կադրերը վերևից, որսած վերևից պատկերում է։ Այ մոտավորապես այդքան մարդու արուն իրանց խղճի վրա է։ Այդքան մարդու իրանք դժբախտացրել են։ Այդքան մարդու իրանք սպանե կամ հաշմանդամ են թողել։ Այդքան ընտանիքների։ Ու դուք դեռ կասկածում եք ինքը գնա ով գա։ Դուք դեռ մտածում եք, որ Նիկոլը չլինի ինչ ենք անելու։ Գալու են մարդով, որ այդքան խիզախություն ու ամրություն ունի երկրի բերը իր վրա վերցնելու համար։ Գալու են մարդով, որ այդքան դուխ ունի, իրական դուխ ունի, ոչ թե գլխակի վրա գրած դուխ ունի։ Գալու են մարդիկ, ովքեր որ ազատելու են մեր երկիրը, ազատելու են դավաճաններից, այլ երկրների պատվերով մեր մոտ աշխատող գործակալներից, մենք դրա կարիքը ամենաշատ ունենք։ Միշտ մեր պատմության ընթացքում, երբ մենք ինչ-որ տարածք ենք ունեցել կամ ինչ-որ պարիսպներով շրջապատված ենք եղել, միշտ հայտնվել է մի հատ Նիկոլ, ով որ բացել է դարպասները թշնամու առաջ։ Միշտ Նիկոլը դա հոգեվիճակ է, դա այդ հանրապետության հրապարակում հավաքված ժեխի հոգեվիճակն է, այլ բառ հնարավոր չի օգտագործել։ Ես դրանց քաղաքացի չեմ կարող կոչել։ Այդ ժեխի հոգեվիճակն է Նիկոլը, դա մարդ չի, դա հոգեվիճակ է։ Մինչև դուք մտածում եք գալ հանրահավաքի թե չգալ, մինչև դուք մտածում եք այսօր ցուրտ է, վաղը եսիմ ինչ է, մեր երկրում այդ ընթացքում տեղի են ունենում օրենքների ընդունումներ։ Օրինակ, ընդունվել է կրթության մասին օրենքի լրացումներ եւ օրենքի շտկումներ, ըստ որի օրինակ ուսանողների ռոտացիոն համակարգը վերացվել է։ Այսինքն լավ սովորող ուսանողը այլևս չի կարողանալու անցնել անվճար, իսկ բուհերի ռեկտորները լինելու են նշանակովի, որովհետև հոգաբարձուների խորհուրդը նշանակելու է կառավարությունը։ Դա եք դուք ուզում։ 65 տարեկանից բարձր պրոֆեսորա դասախոսական անձնակազմը լքելու է իր աշխատանքը, որովհետև դա օրենքով է։ Դա ձեր իշխանության բերած դավաճանի ընդունած օրենքներով է։ Դա մեր պրոֆեսորների արժե զրկումն է։ Դա մեր ուսանողների ապագայի վիժեցումն է։ Մոտիվացիայից կտրել, փորձը անտեսել, բերել ինչ-որ բենզալցակայանի աշխատողին, ով որ իր սեռը համարում է արու սեռ, մի 3 հատ էկ բերեք կողքը դրեք, որ մենակ չզգա իրան։ Այդա ձեր ընտրածը, դրա համար դուք միտինգի չեք գալիս,
չեք ամաչում։ Խոսքս այն մարդկանց չեմ ուղում, որ 3 տարի է արդեն պայքարում այս ստորերի դեմ։ Խոսքս այն մարդկանց չեմ ուղում, ով որ նույնիսկ երկրի համար կենսական կարևոր վիճակներից ելնելով որոշ ժամանակով քննադատությունն է թարգում։ Իրանց չեմ ուղում։ Խոսքս ուղում եմ այն դեբիլներին, ովքեր որ ասում են Նիկոլը գնա ով գա։ Խոսքս ուղում եմ այն անողնաշարներին, ովքեր որ վախում են գան հանրահավաքի, որտեղ վայ իրանց գործից կհանեն։ Խոսքս այ իրանց եմ ուղում։ Դուք ձեր չգալով եք նպաստում ես ամեն ինչին։ Դուք ձեր չգալով մեր ավակ սերնդին կործանեցիք կորոնավիրուսի ժամանակ։ Դուք ձեր լռելով կործանեցիք պատերազմի մեր սաղ զոհերին, որովհետև ձեր լրակյացության պատճառով ստոր դավաճանը մնաց իշխանության։ Հարգելի ուսանողներ, հարգելի պրոֆեսորադասախոսական անձնակազմ, իրականում ես հասկանում եմ, որ շատերի տարիքը այնպիսին է, որ հետաքրքրությունները այլ են, քան քաղաքականությունը։ Ուսանողը ուզում է գնա ուրախանա, ուսանողը ուզում է ընկերուհու հետ գնալ կինո, ծաղիկ նվիրել, ռոմանտիկայի գիրկը ընկնել։ Իսկ մեր ավագ սերնդի պրոֆեսորները սերունդներ կրթելուց հետո ուզում են գնան տուն, հանգիստ թեյ խմեն ու իրենց ընտանիքի հետ ժամանակ անցկացնեն, բայց դրա ժամանակը չի։ Հարգելիներ ջան, այսօր ձեր ապագան է որոշվում։ Այսօր կամ զրոյացվելու է ձեր անցած ճանապարհը ու ձեր ապագան, կամ չի զրոյացվելու։ Դրա որոշողը դուք եք։ Կամ լռելու եք ու հանդուրժելու եք այդ ամեն ինչը, կամ չեք լռելու ու գալու եք միանալ մեզ։ Դա խնդիրը նրանում չի, ով է լինելու լիդերը, ում հետևից են գնում, ով է հանրահավաքին խոսում, ով է հանրահավաքին գալիս։ Սա կոչվում է ազատագրում։ Մենք պարտավոր ենք ազատագրենք մեր երկիրը։ Սա մեր ընդհանուր խրամատն է ներքին թուրքի դեմ։ Երբ որ դուք արտաքին թուրքի դեմ կռվում եք, դուք չեք նայում ձեր կողքի մարդու քաղաքական հայացքները։ Դուք իր հետ համատեղ կրակում եք թուրքի վրա։ Հիմա ներքին թուրքը պետք է հեռանա առանց կրակելու, չնայած դա է նրանց նպատակը։ Մենք պետք է հասնենք նրան, որ ներքին թուրքը առանց կրակելու հեռանա եւ կրի իր օրինական պատիժը։ Օրինական պատիժը մեր մահացած մարդկանց, կորոնավիրուսի պատճառով մահացած մարդկանց կյանքերի համար։ Օրինական պատիժը ծախած Արցախի համար։ Օրինական պատիժը հանձնած Շուշիի համար։ Օրինական պատիժը լափած փողերի համար։ Այդ ամեն ինչի համար ինքը պետք է կրի իր օրինական պատիժը, եւ ինքը եւ իր ուսապարկերի թիմը։ Գտնվեցին մարդիկ նույնիսկ իրենց խմբակցությունում, ովքեր որ դուրս եկան խմբակցությունից եւ կուսակցությունից, ու ասացին մենք դավաճանների հետ ոչ մի ընդհանուր ճանապարհ չունենք անցնելու։ Ունեցեք այդքան դուխ, բայց ոչ թե կեպկայի վրա, այլ ձեր մեջ, որպեսզի գաք մեր այդ հանրահավաքին, կանգնեք մեր կողքը, պետք լինի խոսակ, պետք լինի մի բան էլ ավել անեք։ Ես այսօր ժամը 3-ին լինելու եմ Բաղրամյան պողոտայի վրա։ Բոլորից սպասելու եմ այնտեղ։ Մինչ հանդիպում։